առաջնորդ չկա։ Մեր օպերատորը Նիկոլես 20 գլուխ լավ առաջնորդ է, ազնիվ, պարկեշ, նորմալ մարդ, հայրենասեր։ Ասկում ենք Նիկոլես ա գնում, մենք պտի ասենք, նախ աշխարհակահաղական ուղղությամբ մենք որտեղ ենք։ Այդ և էլ չի աշխատում։ Միստի խմբի համանախագահ դա էլ չի աշխատում, չկա։ Արևմուտք ու Ռուսաստանը այսօր 17 թիվը չի, կոնֆրոնտացիայի մեջ են, ուղիղ պատերազմի մեջ են։ Այս 6 տարի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բռնաբարում է ժողովրդավարությունը, Freedom House-ի ու PDP-ի կոշիկին չէր, հիմա նոր Մոսկվա գնալուց առաջ կոշիկին, հա։ Ես չեմ ասում, որ եկեղեցին ունենակ մեծ սպասելիքներ, ու ասես բարձրացնենք, հետո Աստված չանի, նպատակին չհասնելու դեպքում միանգամից ասենք, այ եկեղեցին էլ հեչ, սրա վտանգը կա, հատուկ տեխնոլոգիա է սա։ Մենք պետք է ուշադրենք, հասկանանք, ես ասել եմ, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հոգեվարքի մեջ է, ինքը իշխանությունը, իրավիճակին չեն տիրապետում, բայց մեր ազգային ուժերի խնդիրը մեկը պետք է լինի, նաև, թույլ չտալ քաոսը։